Նամակի փոխարեն։ Դու ի՞նչ ես ուզում, դու շատ բան կուզես, բայց ես որտեղից քո ուզածը տամ։ Չես ուզում արև մի քառակուսի ու եռանկյունի մի լուսին, գիտեմ։ Դու ապառնիից մահու չափ հոգնել և ապառիկ ես ընդամենն ուզում, պատմություն կոչված անվերությունից, իսկ ես քեզ ինչպե՞ս ապառիկն այդ տամ, երբ ինքս եմ ուզում ապառիկ ուզել, իմ մեծահարուստ համբերությունից։ Բայց դու մի նայիր ինձ այդպես ցաված, ես չեմ մերժում քեզ, ես նա եմ հենց նա, ով մարդկանց մերժել չի կարողանում։ Էլ ի՞նչ ես ուզում, իսկ թե հոգնել ես դու ապառնիից և ապառիկի հույս ունես դարձյալ, ոչինչ, չես շահի ինքդ դրանով, իսկ ես դրանից շատ եմ վնասվում, քանի որ ցավով տեսնում եմ կրկին, որ մարդկանց առաջ զուր բացվել ես, դաշտի պես փռվել ու տարածվել ես, դարձյալ չեն տեսնում ու չեն ճանաչում, թաքստոցներ են փնտրում կանաչում։ Թե քեզ չես խղճում, ինձ խղճա գոնե, ու խոսքիս վերջին նվոցը լսիր, երբ որ աստղերը արդեն հոգնում են անշարժությունից, վերևից իրենց նետում են ջուրը, որ բարի քամին մանացի իրենց։ Դու, որ հոգնել ես քեզ միշտ պատեպատ խփելուց, արիր, ապրիր հոգուս մեջ, որ չունի պատեր, որոնց դու խփվես։ Ապրիր հոգուս մեջ, ուր չես դեգերի նաև մտովին, ուր դու կտնստես ու կիշխես անգամ այն զարմանալի առատության հետ, որ այստեղ տեր է արքայից արքա։ Ինքդ հասկացիր և ուրիշներին դու լավ հասկացրու, որ ոչինչ, ոչինչ ձեզ տալ չեմ կարող, ես լոկ կարող եմ ձեզ սիրել, այսքան։